Արդեն հինգերորդ անգամ մեր մայրաքաղաքում տոնական վառ տրամադրությամբ մեկնարկել է հեքիաթային Big Christmas Market with Coca-Cola ցուցահանդես տոնավաճառը՝ հարյուրավոր տաղավարներով, անակնկալներով ու նվերներով։ Այստեղ ամանորի շունչն արդեն զգացվում է։ Այս տարի էլ միանալով գեղեցիկ ավանդույթին, ID Bank-ն ու Իդրամը ID տաղավարում դիմավորում են հյուրերին բացառիկ առաջարկներով ու անակնկալ նվերներով։ Յուրաքանչյուր տարի շատ ակտիվ պատրաստվում ենք, որպեսզի մեր հաճախորդներին կարողանանք հետաքրքիր անակնկալներ մատուցել։ Ամեն ինչ անում ենք, որպեսզի գործարքները լինեն ավելի շահավետ, ավելի մատչելի, ավելի հարմար, իսկ մեր վաճառքի կետերը կարողանան էլ ավելի արագ եւ հարմար տարբերակով վճարումներ ընդունել։ Այս տարի բացառություն չէ եւ հաճախորդների համար նորություններ ունենք։ Այս օրերի ընթացքում Իդրամ ID Bank հավելվածով վճարելիս հաճախորդները կկարողանան կուտակել ակնթարթային ID coin-ներ, մեր լոյալության միավորները եւ տեղում այդ ID coin-ները օգտագործել։ Տոնավաճառի այցելուները ID Plus-ի նվեր քարտերը շահելու հնարավորություն ունեն նաև։ Անհրաժեշտ է կատարել միանվագ 10,000 դրամ կամ ավելի առնվազն 3 QR վճարում Իդրամ եւ ID Bank հավելվածով կամ 5,000 դրամ եւ ավելի Rocketline 0%-ով ըստ սահմանված ժամկետների եւ պայմանների։ Վճարումը հաստատող էլեկտրոնային անդորրագրերը ներկայացրեք ID տաղավար եւ ստացեք հնարավորություն ձեզ հետ տանելու 3-ից 20,000 դրամին համարժեք նվեր քարտը։ Ի դեպ, կարևոր է հիշել, որ առաջարկի շրջանակում այն կարող եք ստանալ մեկ անգամ։ Եվ շատ ուրախ ենք, որ ID Bank-ը եւ Իդրամը մեր կողքին են եղել, յուրաքանչյուր անգամ Big Christmas Market-ում ապահովել են ֆանտաստիկ փորձառություն երկու կողմից, թե բիզնեսների համար, թե այցելուների համար։ ID Bank Իդրամը, ինչպես ամեն տարի, այս տարի նույնպես մտածել է շատ հետաքրքիր մեխանիզմներ, արշավներ, որոնց շնորհիվ մեր այցելուները կարողանում են խնայել։ Սա նշանակում է, որ ID Bank Իդրամը ցույց է տալիս իր հոգատարությունը հենց նախատոնական շրջանում, որպեսզի մեր այցելուները մաքսիմալ քիչ բեռ ունենան ֆինանսական տեսանկյունից։ Առաջարկները կգործեն Big Christmas Market-ի շրջանակում դեկտեմբերի 17-ից 21-ը ներառյալ։ Էդուարդ Պողոսյան, Զոհրաբ Քարամյան, Ժամը լրատվական։